Հա, պարոն նախարար, մասնաշենքում տեղ ունենք, գնանք հիմնական Հիմա լավ, օքեյ, գնանք սաղ նայենք, ուրեմն։ Սա ժամանակավոր է տեղադրված, պարոն նախարար, որ մտեք և շինարարությունը նայենք, այդպես չի լինելու։ Էս փակ ա լինելու։ Այո։ Հիմա ուր ենք հասել, ասեք, էլի։ Սա մեր առաջին մասնաշենքն է։ Չէ, այդ գիտեմ, բայց ուր ենք հասել աշխատանքներով, էլի։ Այս գաջը նոր ա գսած։ Հա։ Հա, այսինքն արդեն ամրացումները արած ա։ Ամրացումները հիմնականում արված ա, ստեղ արդեն այդ գաջի աշխատանքներն ա արվում։ Ըստ շինարարի մոտակա մինչև սեպտեմբեր ա իրանց ավարտ պլանավորված։ Այս մասնաշենքի։ Հա, խոստանում են ավելի շուտ հանձնել։ Շինարարն ա, պատասխանատուն ա, պարոն նախարար։ Ամրացումները սաղ արել եք, ճիշտ եմ Հա, հա, հիմնական։ Տանիքը, Դավիթ ջան, Տանիքը կմախքը ամբողջովին պատված ա, հավաքված ա, արդեն անցնում ենք վեշտի ամրացմանը։ Տանիքը փայտով եք, չէ՞, հավաքել։ Այո, փայտը կմախքով ա, ամբողջովին ավարտված։ Հիմա սեպտեմբերին ինքը պատրաստ ա լինելու օգտագործման։ Որպեսզի շահառուները տեղափոխվեն այստեղ։ Բա կահույք ունենք։ Կունենանք։ Գույք։ Կլուծենք։ Ընթացիկ ընդհանուր հայտը Արաքսյան ներկայացրել է։ Բա պետք է հասցնենք, բայց շատ ժամանակ չկա, 4 ամիս ա մնացել։ Պետք է գնումները անենք այդ կահույքի, որ ստեղ հին կահույք չլինի ոչ միտեղ նոր մասնաշենքում էլ։ Իսկ մանկապարտեզը սրա մեջ էր, թե մյուսի մեջ էր։ Հատվածով ա։ Լավ, իսկ բանը, պատուհանները սաղ փոխեցիք։ Ամբողջությամբ փոխված է։ Okay։ Իսկ աստիճանները նույնն ա մնում։ Ոչ, աստիճանները երեսապատում ա նախատեսված, Իսկ ինքը կայուն վիճակում ա, այսինքն նորմալ ա, որ սենց արվի, թե պետք է փոխվի։ Չէ, ինքը ուսումնասիրություն ունեցել ա մասնագիտական, թե հատված-հատված կամ փոփոխություն ա տալիս, կամ նույնը կիրառում։ Ուժեղացում անում են, որտեղ որ խնդիր ունեն։ Իսկ տակից ոնց անում, ասես շվելավներն երևալու են, թե պետք է փակվի։ Չէ, գիպսաստվարաթղթե կարկասով փակվում։ Հա, օքեյ, այսինքն բանն էլ ա։ Լավ, այստեղ պատվալ ունեինք մենք։ Այս հատվածում չէ։ Հա, օքեյ։ Մենք I էնդիմային մասում ունենք Իսկ նոր։ Այո, Իսկ բանը, облицовка երեսպատում։ Երեսպատումը չունենք։ Տուֆ է, չէ՞։ Սվաղ ա, լրիվ մի կողքը կոնկրետ ա, մնացած երեք կողքերը ցեմենտավազի սվաղ, ճակատային ներկով ներկել։ Հա, ներկով ներկում են վերջում։ Հուսով եմ տենց մռայլ ներկով չեք ներկել։ Մի քանի բաներ ունենք, բայց կա խորհրդակցություն։ Էս այդ ամրացումներն են, չէ՞։ Այդ ամրացումներն են, Հա։ Ժողովուրդ, այսքան մարդով նման մի եք եկել, իմ էլ հետ 30 հոգով։ Չէ, մասնագետները մենակ, հա, ով որ շինարարության հետ կապ ունի։ Հա, եկեք նայենք։ Պարոն նախարար, սրա ինչ խնդիրներ ունենք, էլի։ Հիմա այս հատվածը ինքը բավականին տենց ծուռ է։ Ինչն է ծուռ։ Պանելները ծուռ է։ Հա։ Ու եթե մենք անում ենք այդ սվաղը, ինքը ավելի հաստ է ստացվում ու չի պահելու այդ սվաղը։ Որ սվաղը, լավ չեմ հասկանում։ Սվաղ է տրված, որպեսզի գաջի սվաղ է տրված։ Պատալոկի վրա։ Այո։ Գիպսակարտոնով ինչ Հենց չենք այդ ենք անում։ ուզում։ Դե Կամ կախովի Արմսթրոնգով։ Արմսթրոնգ նախատեսում ենք միջանցքներում, իսկ դե Եթե սենյակներում կլինի Արմսթրոնգ, ավելի լավ։ Իսկ ինչի չի լինի որ։ Ինչի չի։ Ինչն է պրոբլեմը Արմսթրոնգի։ Նորմերին, ինչ որ պահանջներին Չի համապատասխանում։ Չէ, համապատասխանում։ Բան չկա որ։ Դե կամ Արմսթրոնգ կամ գիպսակարտոն, իմաստ հիմա ով է պատալոկները։ Նույնիսկ այն նորակառույց տներում բնակարանների կամ էլ առանձնատներում մարդիկ գիպսակարտոնով են ձևավորում։ Գիպսակարտոնը կարող ես ներկայացնեմ, մի քանի օր առաջ մենք աշխատանքային խումբ ենք ստեղծել շինարարից, տեխհսկիչից, հեղինակային հսկիչից ու մեր պատասխանատու ստորաբաժանումների հետ եկել ենք, արձանագրել ենք առկա բոլոր խնդիրները։ Էլ ինչ խնդիր կա։ Այս սա նախագծային խնդիր է, ճիշտ եմ հասկանում։ Ժամանակին նախագծի պահանջները եղել է ուրիշ, հիմա փոխվել է, նախագիծը արվել է 2022-ին։ Չի բավարարում մեր պայմաններին, մենք ուզեցինք ամբողջությամբ Չէ, իրականում 22-ին էլ նենց չի որ շատ բան ա փոխվել 3-4 տարվա մեջ, այն ժամանակ էլ էր պետք հաշվի առնել, եթե ծուռ է, կամ նույնիսկ եթե ծուռ չի, ասենք ով է հիմա բան անում, էլի պատալոկը գաջ անում, ոչ մեկ։ ոչ միտեղ։ Գաջ ընդհանրապես հիմա չեն անում։ Գոյություն ունեցող ջեռուցում է։ Հա։ Չեն փոխել, մնացել է նույնը, անել վերատեղադրել։ Դե դա աբսուրդ է, աբսուրդ։ Պատուհաններն էլ են նույն վիճակում։ Ոնց կարա շենքը կապիտալ վերակառուցել, այսինքն մենակ պատերը թողել, հետո ասել ջեռուցումը հավաքեք նույն տեղը։ Հին սովետական 50 տարվա ռուբեկով եւ այլն։ Շատ վատ, շատ վատ գործ են արել նախագծողները շատ։ Ամփոփած ունենք խնդիրները, պարոն նախարար, այս արձանագրությունով, ամեն ինչով։ Ու ենթադրում եմ ծախսերը ավելանալու է։ Բավականին։ Դա պետք է գնալ կառավարության որոշումներով փոփոխություններ անել, որովհետև սա կիսատ պռատ գործ չենք կարող անենք։ Այո, ստացվելու է, որ դրսում էլ, չէ, չնախատեսված բաներ կար։ Իսկ ջեռուցումը կենտրոնացված է, այստեղ բոլոր շենքերի վրա է կենտրոնացված։ Իսկ կաթսայատունը ինչ վիճակում է։ Չէ, շենք նկատի չունեմ, համակարգերը։ Համակարգերը չի, բայց հին է։ Պետք է, այսինքն աշխատողը, աշխատողը, աշխատողը։ Ձմեռը պրոբլեմ չեք ունեցել։ Չենք ունեցել, մի անգամ վերանորոգել ենք, բայց փոքր խնդիր է, պարոն նախարար։ Okay։ Վերևները այս նույն վիճակն է, չէ՞։ Հա։ Okay, հիմա մի հատ դուրս գանք ստեղով, զգուշ։ Աբա։ Հիմա այս մեր մուտքն է։ Պարոն նախարար, այս չի մեր մուտքը լինելու, այս տեխնիկայի համար է բաց, մեր մուտքը այնտեղից է լինելու, քանի որ այս տեղով տեղյակ եք, բարձր վատով հոսանք է անցնում, մենք տեսեք պահակակետը մի քիչ դարպասից հեռու ենք տեղակայել, որովհետև թույլ չէր տրվում։ Լավ։ Սա ուղղակի տեխնիկայի համար ենք թողել, մեկ էլ մի հատված ունենք, որտեղ բնակիչների տան պատերն են, խնդրահարույցն է։ Ուրիշ բնակիչների։ Ինչով է խնդրահարույց։ Տեսեք, ապօրինի են, ճիշտ է, այս մարդիկ իրենց շինությունները սարքել, բայց ամեն տանը 5 անչափահաս երեխա կա, ու մեր Բայց մեր տարածքում է։ Մեր պարիսպը իրանց տան պատն է։ Okay, դա նորմերի խախտում է, ենթադրում եմ։ Այո։ Լավ, ինչ որ լուծումներ պետք է գտնել։ Պարոն նախարար, ու տեսնում եք վերջի կետը։ Անդեից հետո նախագծով էլի նախատեսված չի։ Մենք մոտ մի 50 մետր եւ ավելի տենց ունենք շարունակելով, այո։ Կարող ենք փոխել նախագիծը։ Այդ բոլոր փոփոխությունները պետք է մի բանով, մի փոփոխությունով անել։ Հիմա մի հատ ինձ ասեք, այս ցոկոլնի մասը ինչ է արվելու, էլի քանդված կտորներ կա։ Էլի բանա վերականգնվելու է բազալտը։ Ու ստեղի երեսպատումն էլ է բան, էլի սվաղ եւ ներ։ Տորկրետը հենց էս է, տորկրետը ո՞րն է, որ ավելացնում են, ասես։ Հա, ճնշում, հա, okay։ Իսկ մյուս կողմը սովորական սվաղ է, որովհետև կարիք չկա այն կողմը։ Այս շենքը պետք էր ինձ թվում է զրոյից սարքել, մեր մեջ ասած։ Բայց չենք կարա, հա, հետ պտտենք այդ ամեն ինչը։ Բայց բան է, պետք է վստահ լինենք, որ իրոք ամուր է ալնում, ես չգիտեմ, մասնագետները պետք է ասեն։ Իսկ այս երկրորդ մասնաշենքի ու այս սրա միջև փաստորեն են կապերը այդ կտորով, հա, իրանք սենց մեջով կպնում են իրար։ Բայց հնարավորություն ունենք եւ երկրորդ եւ երրորդ հայացքից այդ կապը ստեղծել։ Կա, չկա հիմա։ Այսպէս ինչ չկա։ Ինչա, փակած է։ Փակած է, որովհետեւ այստեղի երկրորդ եւ երրորդ հարկը, պարոն նախարար, ընդհանրապես մենք չենք շահագործել, խոսակցական սա Բաքվեցիների շենք ասված մասնաշենք։ Այսինքն ոչ չեք շահագործել դուք։ Իրանք են ապրում, միայն առաջի հարկը։ Հա, դուք նախկինում չեք շահագործել եւ հետեւաբար հիմա ավելի շատ շահառու կկարողանանք ընդունել։ 175-ից մենք ունենալու ենք 200 մահճակալ։ Իսկ այս մանկապարտեզի նախագիծը ինչ եղավ։ Հենց այս փաթեթով ուզում ենք ներկայացնենք, պարոն նախարար։ Բայց առանձին նախագիծ չպետք է լինի, թե պետք է այս նախագծի փոփոխություն, չէ։ Այս բոլոր փոփոխություններով տենց ենք ուզում։ Բայց սա զրոյից պետք է արվի, ոչ թե եղած նախագծի փոփոխություն արվի, չէ։ Ստեղ արած չի։ 160 քառակուսի։ Այսինքն ինքը հարցը հետևյալն է, ինքը մտնելու է գործող նախագծի մեջ որպես փոփոխություն, թե առանձին նախագիծ է լինելու, առանձին տենդերով, առանձին շինարարությունով։ Էդի ճիշտ չի լինի, պետք է փորձենք։ Եթե հնարավոր է մեկի մեջ անել, ապա մեկի մեջ։ Փորձում, որ կառավարության որոշումը մենք պետք է ներկայացնենք, կառավարությունը հաստատի, որովհետև նախագծի ժամկետն էլ է լրացել։ Հասկացա։ Դե հուսանք կհաստատի, լավ։ Okay, բաները որոշել ենք, չէ, որ հանում ենք ռեշոտկեքը, բայց լուծում չենք տնելու։ Հա։ Ուղղակի ռուշկեքը հետո ընթացքում կանեն, երբ որ Որոշել ենք պետք կլինի։ ուղղակի ներսից ռուշկաները հանել։ Բռնակները Պետք է նաև մի քիչ էս դրսի բանը, եթե մեր շահառուներին իհարկե վնաս չի, ինչ որ տենց գեղարվեստական լուծումներ տալ, ոչ միայն պարզապես ներկել, տիկին Վարդանյան, այլ այնց կարելի է ինչ որ գրաֆիտիոտ բաներ անել, էլի, մի քիչ գեղեցիկ սիրուն բաներ լինի։ Հա, մտածել ենք ճիշտն ասած, տենց ընդհանուր համագործակցում ենք համ պարոն Ավագյանի, համ շինարարների հետ, պարոն նախարար, քանի բոլորով հավաքված են։ Նախագծով մեզ տված է թիթեղի գույն տանիք, ուղղակի, Այնպես ցինկապատ թիթեղ է։ Ստեղ։ Բոլոր, բոլոր։ Ասեմ ավելին, վերջի մասնաշենքում նույնիսկ տանիք տված չի, որը նույնպես ներառել ենք։ Մենք ոնց որ ընտրել ենք այս տարբերակը, եթե Այս էլի գնալու է փոփոխություն։ Քաղաքաշինական նորմերով ոնց է։ Հա, ես Երևան քաղաքի հետ խոսացել եմ, նորմալ է։ Հա։ Բարև ձեզ։ Նախագծով նեն։ Սա, հա։ Այո։ Օ, դեմ չեմ, բայց այդտեղ ինչքան մուգ ա լինում, ինքը ավելի չի տաք լինում։ Զուտ ֆիզիկայով կարող է բաց բան անեք, որ շատ չտաքանա։ Այդ նաև այդ գեղեցիկ լուծումների մասով նաև այդ համադրումն ենք սիրում նայել շենքի մեջ։ Այստեղ պիտի վերականգնի, չէ՞, այս Հա, փակ մասը։ վերականգնում է, պարոն նախարար։ Ինչքան էր մեր բյուջեն։ 978 միլիոն պայմանագրային է, բայց արդեն ունենք 25-ից 30 միլիոն ավելի։ Միլիարդը անցել ենք։ Միլիարդը անցել ենք, հա։ Իսկ հիմա որ այդ փոփոխություններն էլ անենք, էլի Ինձ թվում կանցնենք։ է, հա, պարոն նախարար, մի 30% Նախ ասեմ, հրդեհային ազդարարման համակարգը մի 12 միլիոն արդեն ավելացել է, որ լը պայմանագրում մտած չի։ Ջեռուցումը, Ջեռուցումը, Չէ, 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 պատուհանները, այս տեպլոտրասը, որ պետք է լրիվ փոխվի, էլի գոնե այս հատվածը մտցնենք փողի մեջ տանիքի եւ ճակատային մասով էլի։ Այդ լրիվ Սես քայլենք։ Նորից այս Այսինքն կարող է մի քանի 30% մի 200 300 միլիոն կարող։ Պարոն նախարար, այստեղ օրինակ այս մասնաշենքում պատուհանները ոնց կա, սա մետաղապլաստ է, բայց ոչ մի բան տված չի փոխել։ Չէ, պետքա փոխվի, դա չի քննարկվում։ Ոնց կարա շենքը վերանորոգել ու պատուհան չփոխել։ Ու վերջին փոփոխությունը ասում եմ մինչև 10 թիվն ա եղել։ Ինքը նոր Չէ, կարևոր չի, ժողովուրդ ջան, ոնց կարելի ասել, պատուհանը հանելուց քանդվում է, որեն չես աբսուրդ է էլի այդ ամեն ինչը։ Պարոն նախարար։ Իսկ այս բակի բարեկարգում էլ կա։ Տրված է, այո։ Հա, օքեյ։ Այնտեղ ինչ ենք անում։ Մի հատ նայենք էլի, այս մի ամիս առաջ են, չէ, դուրս եկել, 2 ամիս, հա։ Իսկ ինքը կտրտած է իրանց համար, թե նախկինում ոնց եղել է, նես մնա։ Սենց թողել ենք, ուղղակի հիմա աշխատասենյակներ ենք դարձրել, Հա։ դուրսն են։ Հա, ձեր համար օգտագործում են։ Ընդհանուր 162 քառակուսի է։ Հա։ Ուստի պլանավորում ենք նույն շահառուների համար սենյակներ։ Հա, պարզապես բաներ է, սենյակներ ա լինելու, Հա։ ստեղ Երեք հոգանոց, սա նաև լուծում է, որ բոլոր սենյակները Ավելի քիչ լինեն։ անձի համար։ Օքեյ, այս պահակակետն Այս էր։ պահակակետն է։ Այս շենքի հետ ինչ ունեինք անելու։ Շենքի բացի երկրորդ հարկի բաժարանի, որը կառավարություն և Չինաստանի դեսպանատուն համար Հա, այդ տեսել եմ։ կառուցվել է, մնացածը նաև մասնակի մտնում է մեր Ես շինարարության մի մեջ։ փոքր ներկայացնեմ, էլի։ Հա։ Ստե Դեք հովին կանում ենք։ Վերանորոգում արվել է ճաշարանը։ Հա, այդ Առաջի տեսել եմ։ հարկը մասնակի վերանորոգում ունենք։ Ինչ ունենք։ Դրած, Դրած, հա։ նախագծում։ Հա։ Բայց այնտեղ վատ վիճակ է, պահեստներ է, չէ՞, առաջի հարկը։ Հենց դրանք ամփոփել ենք ու ուզում ենք մի նախագծով դա անել։ Ստե տանիքը բավականին լավ վիճակում է, իսկ այս վերանորոգված ճաշարանի տանիքը վերանորոգման ենթակա է։ Հա։ Պետք է փոխվի։ Չի արվել։ Պետքա փոխվի, ուրեմն պետքա փոխվի։ Շենքի արտաքին տեսքը, սրանք պետք է նոր նախագծի մեջ ներառվի փոփոխություններով, որտեղ սենց թողելը ճիշտ չի։ Լավ չի։ Արտաքին էս սրա մասին ենք խոսում։ Այս ինչ լուծվեց, սրա հարցը։ Սրա հարցը ուզում ենք Գետնի տակ չի լինում թաղել։ Ճանապարհի վրա։ Ստե բարձրավոր հոսանք է գալիս։ Հա։ Չեն կարա դե ի սկզբանե։ Հա, բայց գոնե այսքան կտորը չեն Հա, կարող այս կտորը ուզում ենք ներառենք, էլի Ես ներառված։ նաև առաջարկել էի, որ սենց երկու շենքերը իրար կապենք, բայց ոնց Էդ եմ հասկանում եմ, ուզում, կստացվի։ Այս մեկը կարող է Ուզում ենք նախագծով նախատեսել մեկը դժվար է, Հա, եթե կստացվի, Ստե հնարավոր է, պարոն նախարար։ Ստեղ որն է։ Այս մասնաշենքը, նաև ունենք մյուս մասնաշենք։ Մյուս շենքը ավելի ցածր է, չէ՞։ Ար մի հարգանի, չի։ Հա, մի քիչ չէ, ինքը 3 հարկանի է, ուղղակի նիշերի տարբեր։ Իսկ ստեղ ինչ են կառուցում։ Ստեղ լողավազան է, մոտ 300 քառակուսի։ Ինչ չափերի է լողավազանը։ 16-ի վրա։ Հա։ Ինքը բան, տենց վերականգնողական տեղ իր ամեն ինչով։ Դուք ունեք, բայց հաստիքներով տենց մասնագետներ, թե պետք է ընդունվել, ընդունել։ Մինչ այս չենք ունեցել, չկան, բայց երբ ունենանք, չափորոշիչը թույլ է տալիս նաև հաստիքներ ունենալ։ Իսկ այս նոր կառուցվող շենքերը երբ կվերջացնեն։ Հա։ Այնտեղ բան էլ ունեիք, չէ՞, լվացքատուն էլ եք, չէ՞, նոր։ Հա, կացարատունը նորից սարքում եք զրոյից։ Այս տարածքը ինչքան էր ձեր հողը։ 2.3 հեկտար, հա։ Հա, այս զրոյից սարքվում է, լավ է։ Զրոյիցն է, ճիշտ, ամեն ինչ պետք է զրոյից սարքել։ Մենք էլ այս հին շենքերը, դրա համար էլ օրինակ նույն Խարբերդում պիտի զրոյից սարքենք, Վարդենիսում պիտի զրոյից սարքենք, էլ որտեղ ունենք զրոյից սարքվող բաներ։ Այս պահին ամեն, չէ, հաղթանակ։ Հա, հաղթանակում Նորքը, հա, Նուբարաշենում պետք է զրոյից սարքենք, անկախ կյանքի կենտրոն։ Հա, մենակ առաջ բանն է։ Պարոն նախարար, քանի որ այս հատվածում ենք, այս պարիսպը, որ տեղակայված է, պարիսպից այն կողմ սեփականատերերն են, այս պահին անունը ազգանունը չեմ հիշի, բայց մենք 117 քառակուսի իրենց հողի մեջ ենք մտել, այս կառուցած պարիսպի դրված հենց ձևով, 26 ու քանիս էլ իրանք են մեր հողի մեջ մտել։ Հիմա խնդիրը իրանք համաձայն են, որ 26-ը մենք տանք, 117-ը իրանք մեզ, մեր համաձայնությունն է պետք, որ հետո գնա կադաստր։ Չէ, պետք է ուղղել բոլոր անճշտությունները, ինչ մասն է խոսքը, այդ թվերը այդքան կարևոր չեն, կարևորը որ լեգիտիմ լինի, ինչը մերն է, մերն է, ինչը մերը չի, մերը չի, ինչ կապ։ Նույնն էլ հակառակը։ Սա մի հարկ է, չէ՞, լինում, պարզապես ծածկով, լողավազանից բացի էլ ինչ կա։ Երկու հատ սաունա, ֆիզիկական պատրաստվածության սենյակներ։ Սաունա։ Շոգեբաղնի։ Շոգեբաղնի։ Այդ օգտագործվում է, բանց։ Դե նախատեսել են, որ հատուկ կարիք ունեցող շահառուների համար պետք է։ Շատ լավ է։ Դրա համար դիտարկել են նաև շոգեբաղնիքները։ Ֆիզ բան, մարզասրահ։ Մարզասրահ, բուժկետ։ Ստեղ է այդ ամեն ինչը։ Հա, ինքը ամբողջ մի հատ փոքր ֆիթնես։ Իսկ այս շենքի հետ ինչ է ալնելու։ Պարոն նախարար, այս այստեղից նայեք, երկրորդ հարկում է ճաշարանը, այ նիշերի տարբերություն։ Դե մենակ առաջինից, հա, չի լինում, չի բռնել, հա։ Ոնց մտածում ենք, հնարավոր է ուղղակի ծախսատարար։ Դե եթե այս մեկը չենք միացնում, այն մեկն էլ չանենք ուրեմն։ Հա, բանը, համ էլ ծախսը շատ է ալնելու։ Իսկ ամենաբարոք վիճակում գտնվող շենքն է։ Պատերը, ներսը։ Ներսը լրիվ ուժեղացում է, ոնց որ երրորդը։ Նույն ձև։ Հա, բայց պատուհանները էլի մասնակի է տված։ Բոլորը պետք է։ Ու հետևի մասով տեղադրվում է լիֆտ։ Մի հատ լիֆտ ստեղ, մի հատ լիֆտ այնտեղ, ճաշարանում չկա լիֆտ։ Բայց այնտեղ թեքահարթակ չունեք։ Ուրեմն ուրիշ բան է պետք դնել, այն վերամբարձ, այն որ բանում մտածեցինք, Խարբերդում մտածեցինք, Քալտեքի վերամբարձ ինչ որ մի բան չի կարա չլինի։ Այս պահին դրա պատճառով էդի շատ լավ լուծում։ Այս տարածքը, այդ երկուս ինչքան ասիր, 2.3 հեկտար, այդ 2.3 հեկտարում ինչ կա անելու բառիս ուղիղ իմաստով։ Պետք է հիմա ֆիքսենք, որ կա, պիտի անենք ու պիտի անենք։ Կիսատ բան ստեղ չպիտի լինի։ Դարպասներից սկսած։ Մոռացանք ձեզ ասենք, պարոն նախարար, դարպասները ուղղակի ուզում ենք ավտոմատացված անենք։ Հա, իհարկե, ինչ մասն է խոսքը։ Էլի նախագծով սովորական ստանդարտ։ Երեկ մի հատ տեղ էին գնացել, քոլեջ Փարաքարում, 9, 10, 11-րդ, 10, 11, 12-րդ դասարան։ Վարչատնտեսական մասով երևի մի աշխատող ունեին, մնացած սաղ ավտոմատ էր։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Իսկ մենք բան էլի տենց Պարոն նախարար, հա, լսում եմ։ Մի կամուրջի իմաստ ունի, որովհետև հա անշարժունակներին հնարավոր է կենտրոնացնել մի բաժան, մի թելի վրա, էլի։ Հա։ Իրանց համար ինչ որ լուծում է։ Բայց այդ մարդիկ որ բերենք բան, իրանց օգնեն բերեն ճաշարան։ Այդ անշարժում, հա, նկատի ունեմ սահմանափակումով, շարժումության սահմանափակումով մարդկանց համար կարելի է կենտրոնացնել մի բաժանմունքում։ Սմբատ ջան, իսկ այդ գումարը եթե տրամադրենք, այդ անբարձի չի։ Չէ, դրսով գալ, գնալ գալն է դժվար լինելու իրանց ձմռանը եւ այլն։ Պարոն Ավագյան, հոգեկան Դե պետք է այսինքն այս լուծում մտածենք, որը բովանդակության հետ խոսա, ոչ թե մենք հիմա Դե այդ պարագայում շինարարական լուծում ավելի ճիշտ է, հա, որ Բայց ստեղ հարցը հետևյալն է, եթե շարժունակության խնդիր ունեցող, այսինքն սայլակով շարունելն են, չէ՞։ Իրանք հիմա ո՞նց են գալիս բան։ Չեն գալիս, Ճաշարան։ տեղում են Չեն գալիս։ Իսկ որ լինի կգան, Այո։ դա լավ է թե վատ։ Լինի կգան, բայց երկրորդ լուծումն է կա, պարոն նախարար, եթե ասենք թե հենց մի մասնաշենքից չեն կարողանալու տեղափոխենք, պետք է նաև մտածենք տեղում ճաշը։ Չէ, դե որոշ դեպքերում պարզ է, որ պետք է լինի տեղում կազմակերպել։ 80%-ը կգան։ Լիներով ձմռան ամիսներին, օրինակ, Հա։ Լավ, դե լուծումներ առաջարկեք, բայց սենց պայմանավորվենք, պարոն Ավագյան, տենց ինչքան ժամանակ է ձեզ պետք, որ ասեք ստեղ ինչն է պակաս, որ պետք է անել։ Մենք ամփոփած համարյա ունենք, բա Չէ, ասենք օրինակ ստեղ կա կարգ բան, բարեկարգում։ Այո, կասենք, մենք մոտակա Այն ինչ պակաս է, որ տենց հին է եւ մոտավորապես կիսատ, պետք է ամբողջացնել եւ եթե գնում ենք փոփոխությունների ու կառավարությանը պիտի խնդրենք, որ մեր թույլ տված սխալները ուղղենք, պիտի միանգամից ասենք, որ 5 անգամ չգնանք նույն բանը չանենք։ Այդ թվում կներառենք ամբողջ պարիսպը։ Չէ, պարիսպը պետք է վերականգնել այնպես, ինչպես պետք է, կամ կամ ու էլի ինչ որ չգիտեմ, ներկել, սվաղել ներսից, չեմ հասկանում ես շատ այդ գործից, բայց պետք է լինի պատշաճ։ Եթե սա պարիսպը անվտանգության նկատառումներով է, որ կա, ուրեմն պիտի աշխատի ինքը։ Այո։ Էս էր, չէ, կաթսայատունն ու, չէ, էս լվացքատուն։ Կաթսայատուն մի ամբողջ Հա, մի շենքում է։ Էս հիշում եմ։ Էս էլ էր, չէ, բայց կառուցած շենք, էս Չէ, վերանոր։ էսի վերակառուցված է։ Չէ, բայց զրոյից չեն կառուցել։ Չեն Հա, կառուցել։ հա, հիշում եմ։ Ձեր մոտ բանի մեքենաների վիճակը ո՞նց է լվացքի։ Պես քննարկել ենք։ Պետք է առնենք։ Հա, արդեն պահանջը վերցված է։ Քանի հատ եք հաշվում։ Ստեղ մենակ 4 հատ, թե բոլորը։ Չէ, բոլորը չէ, ստեղ մասով 4 հատ, մենակ ստեղ անախորժ։ Սա ընդհանուր համարյա Հիմա օրինակ պանելները ստեղ նորմալ վիճակում են։ Դավիթ Պանելները նորմալ վիճակում են։ Ինքը վրա Ուժեղացում է տված, վերևը սեթա է ու բետոն է տված։ Վրայից։ Ոնց որ, այո, երրորդ մասնաշենք։ Բայց դե սրա վրա գոնե բան չկա, բեռ չկա վերևից։ Ստեղ փաստորեն կաթսայատունը այն կողմն է։ Հա։ Հա։ Հիմա էլ կա գործող, հենց հիմա այնտեղ է գործող կաթսա։ Մի հատ մտնենք նայեմ, այդ կաթսան, որ ասում եք աշխատում է։ Մեր նաև խնդիրը այս մասի, խոսեք պարոն Ավագյան։ Որը ասեք։ Այս պատուհանից այն կողմ մենք ջրահեռացման խնդիր ունենք։ Այսինքն ինչ խնդիր։ Բայց այս պատով ավարտում է մեր մասնաշենքը։ Պատը հողը բարձր է, հա, փաստորեն ստեղ գետնի տակ է։ Խնդիր ունենք, բայց այս հողն է մերը։ Բա ումն է։ Ուրիշի սեփականությունը։ Այսինքն մեր պատը, Հեն է։ հա, օքեյ, Մենք հասկացա։ սրանով ավարտում ենք այս պատուհանով, ավարտում ենք մեր։ Դե ինչ որ լուծումներ պետք է գտնել։ Կարանք քանդենք, իզոլացնենք, չենք կարա։ Արված է, արված է։ Բետոնացված, իզոլացված։ Հա, օքեյ։ Այսինքն չի գա էլ ջուրը։ Մենք ուզում ենք քաղաքապետին խնդրենք, ինքը նախնական համաձայնությունը տվել էր, բայց հետո Ինչ։ որ այս հողը Համայնքա, եթե համայնքային բայց լիներ։ ճիշտ է, որ սեփականություն է, Կարող է նվիրեն մեր հարգելի քաղաքացիները մեզ այդ հողը մի քիչ մի մետր լայնությամբ։ Միշտ է տենց եղել սեփական, հա, այդ հողը։ Դե միշտ եղած չի լինի, Նկատի ունեմ։ որովհետև Կորեայի ձորի 80%-ը արդեն վկայական Պարոն նախարար, Հա։ այս լոտրասան է, սենց դուրս է գալիս։ Բայց այս բան չի արվում, նորից ջերմամեկուսացում, բան, այստեղ սա ամբողջ ջերմությունը կորելու է։ Այո։ Ու ասում եք չենք կարող թաղենք այս գետնի տակ։ Ստե բարձր լարման կաբելներ են գնում։ Չի լինում բան անել։ Շրջանցել։ Չէ, ոչ թե շրջանցել, տակ վրա անել տարբեր մակարդակներով, ինչի։ Կանչել ենք լաբորատորիա, գնահատել ենք տվել, որպեսզի իրանք թույլատրեն։ Ժորժ ջան, ամեն ինչին կա լուծում, այդ կաբելները կարան կտրվեն այդ պահին կամ բարձրացնեն, տակից տրուբեն մտնի, հետո վրայից։ Եթե իհարկե դա արգելված չի, որ սենց խաչաձև գնալ։ Եթե արգելված է, հա, համաձայն եմ։ Ուղղակի աշխատանքներն է երկարելու։ Հա, բայց էս ինչ ձև է, էլի։ Ասենք էս տրուբակը։ Ավելի շատ ինձ թվում է, ոչ թե աշխատանքներն է երկարելու, այլ էլեկտրոցանցը սպառիչ պատասխան երբեք չի կարա տա, որը մասով ինչ է, հա։ Այդ պարզ է, որովհետև ոչ մեկ չգիտի 90-ականներին ով, հա, բայց պետքա բան անել, ռազվետկա անել, հետախուզությունը անել, պետք է անել, չի լինի, Ժորժ ջան, ասենք, այս ինչ է։ 70%-ն են կարողանում տենց ստույգ տան, մնացած 30%-ի Մի քանի անգամ կանչել ենք։ Դրան լուծում կա էլի, ձեռով մանրից, չգիտեմ, ինչ որ ձևով հանում են, գտնում են, Դե չգիտեմ։ ուրեմն նախագծի մեջ կներառենք։ Տրված եղել են էլի պատի հետ կապված, հիմա էլ են քանդված հատվածում նաև ունենք էլի նման հարց, որ էլի լրիվ ձեռքով, կոպիտ ասած, փոքր հատվածով առաջ են գնում, էլի բարձր լարում անցնում։ Չի լինի, պետք է այս կամ թաղեն գետին կամ ինչ որ ուրիշ լուծում տանք, որտեվ ինչքան էլ որ նախ պետք է ակնհայտորեն, ասենք, ինչ ասեմ, էլի մարկը սվիտերներով, բաներով, պրոստիններով ջերմամեկ, հետո էլ ասում ենք, սա ծախսը շատ է ալնում բանի ջեռուցման։ Ի դեպ արև կար դնելու, արևի պանելներ, լունը մի մասնաշենքի վրա ունեիք։ Մյուսը Ունենք։ Այդ եթե նախագծի մեջ շատ ալնում, մատ առանձին պրոցես գեներացրեք արևի համար հետագայում։ Բոլորի համար, հա։ Եթե հիմա տանիքը խփում են, հիմա պետք չի ձեռ տալ, բայց հետագայում պետք է։ Պարիսպը տեսեք, ստեղ է խնդիր ունենք Հա։ նաև։ Ու էլի տված։ Ջերմոցը մշակում եք։ Ջերմոցը մայիսի 5-ից արդեն սատինները Հա, դնելու ենք։ նայեմ։ Հա, էս է։ Այդքան էլ վատ չի։ Իտալական կաթսաներ է ունիկալ։ Իրանք հին են, էլի։ Մեր տան կաթսան էլ է ունիկալ։ Իրանք լավն են։ Զուգադիպել է։ Հա, չէ, ինքը պրոֆեսիոնալ բաներ է շատ։ Okay։ Այսինքն աշխատող է։ Պետք է պարզապես սպասարկել։ Այս պարիսպեց տեղ ի՞նչն է պրոբլեմը։ Դե այստեղ պարիսպը բաց չի, բայց շատ շատ ցածր է։ Հա, որ չքանդվի մի օր, հա։ Քանդվել են, բնակիչների Ինձ թվում է 30%-ը քիչ եք ասում, պարոն Ավագյան, ավելացումը։ շահառուն։ Այս որ տեսնում եմ ինչ վիճակ է։ Նախնական գնալու մի հատ էլ վերջնական ամփոփել ենք, իսկ Հա։ մինչև մայիսի 10-ը ձեզ կներկայացնենք բանը։ Շատ լավ։ Ստեղ ինչ էր լինելու։ Մարզադաշտ։ Հա, բան, բացօթյա, Այո, ֆուտբոլ, բասկետբոլ, ռետինի բանով, հա, ենթադրում եմ ծածկով, Ծածկը ինչ է տված, ծածկը դժվարանում է։ Ծածկույթը ռետինը չէր։ ասֆալտ Այո։ չի լինի։ Իսկի մենք ասֆալտի վրա չենք կարողանում խաղալ, էլ ուր մնաց կամ ռետին պետք է լինի, կամ էլ այն, եթե խոտա, ֆուտբոլա, այն բանը, արհեստական ծածկույթ, բայց լավ կլինի ռետինը լինի, որ եթե բասկետբոլ, ֆուտբոլ հնարավոր լինի խաղալ, խաղաս դրանով անենք։ Մեկը հիմքը պետք է արվի, հիմքը բետոն պետք է լինի, վրան ասֆալտի տեղը այդ կանենք, տարբերություն կլինի պարզագների, բայց պետք է անել։ Մնացածն է կանաչ։ Խոտ։ Այն այս մեր ջերմոցն է։ Սովորաբար սեզոնին մեր շահառուները այստեղից են լոլիկ ուտում։ Ջերմոցը բան է, տենց, հա, հասկացա։ Ստեղ էլ կա ջեռուցում, փաստորեն։ Հա, ջեռուցում կա, բայց քանի որ Ձմեռը չեք ծախսը օգտագործում։ Օգտագործում, որտեղ ծախսը ավելի շատ է, քան եկամուտը։ Սերմերով մենք ենք դնում սատիրները, որ իրանց չափին դառնան եւ սատիրները դնեն։ Okay։ Մայիսի 5-ին որոշել ենք դնենք։ Ինչ եք ստեղ աճացնում։ Պամիդոր եւ գարուն։ Հա։ Շահառուները աշխատում են, չէ, Այո, որպես բացի աշխատանքային թերապիա։ գործից այն աշխատանքներից, որ վնասակար է, մնացածում մասնակցություն ունենում են։ Շատ լավ։ Okay, ուրիշ բան կա նայելու։ Չէ, հիմնականը էս է։ Շատ լավ։ Դե պայմանավորվեցինք։ Մինչև մայիսի կեսեր պետք է ամբողջացնենք, ինչ կա ստեղ փոխելու, որ կիսատ բան չմնա։ Այս փչացած ծառեր, բան, սրանցով էլ ա պետք զբաղվել, Ժորժ ջան։ Այս որոշները, տեսեք, պարոն նախարար, այնտեղ էլ են։ Հա, այդ հասկացա, բայց հիմա այս ծառը Գնահատել են, եկել են, Չէ, նոր է։ Լավ, ամեն դեպքում։ Իսկ այս պադստանցիայի հարցը ինչ եղավ։ Մի 2-3 տարվա դա գործ է, որովհետև ամբողջ Կորեայի ձորի սնուցումը այստեղից է գնում, հատկապես գործ։ Իսկ ինչ պիտի արվի, տեղափոխել դեպի ուր։ Դուրս տարածքից։ Սեփականության որևիցե։ Չէ, բայց դեպի ուր, թե օրինակ կարա գնա պատի մոտ։ Ես դեմ չեմ, որ մնա մեր տարածքում, եթե համայնքին ծառայում է, բայց մի քիչ հարմար տեղ լինի, էլի, դա մեջտեղը չլինի։ Պարոն նախարար, ամբողջ խնդիրը նրանում է, տեսնում եք այն սև լարերը։ Հա։ Զուզուի մնացած լիքը արտադրական նշանակության բոլոր հոսանքները մեզ մոտով են գնում ու չգիտեմ, այստեղ ապրող բնակիչների հետ ոնց է։ Շատ լավ։ Լավ, օքեյ, ժողովուրդ ջան։ Պարոն նախարար, մի հատ էլ բան։